Ուրեմն այս մարդը, Օլիվիե դո Կոտինի, նախ պետք է իմանալ, որ աշխատել է կաբինետ Ժան-Իվ Լեդրիան. Ժան-Իվ Լեդրիան, որ ամենաուժեղ մաֆիան է Ֆրանսիայի. Բարոն դո Կոտինին ինչի՞ էս նկարը չեք հայտարարում, ինչի՞ եք տակում բահում, ինչի՞ եք խոսացել, դո քո՞վ ուզ ավե պարլե. Արդեն Ֆրանսիայից աբրանք ենք ստանում, այդ ռադարները արդեն ես դիտաղում եմ այդ ռադարները, քանի որ եթե ռադարը ունես, որ տեսնես դշնամի օտանավը գալիս, ապա չունես ռտհները, որ գրագի, Ֆրանսան ասա չի գարա Իրան ուժեղացնի, Ֆրանսան նախ Իրան ուժեղացնի Փարիզում, Մարսեյում, երբ տեսնում ենք Ֆրանսայի վիճակը ինչ է, արդեն Իրա գողքի բալկովնիկները դեմ են հելնում Զելենսկին, սա վերջի ինձ տվում ամիսներն է։